Ինչու են ընտրում բժշկական կրթությունը։ Ինչու են շատերն ընտրում բժշկի մասնագիտությունը։ Ոմանց գուցե դրթում է բժշկական երուզերի ռոմանտիկան, սպիտակ խալատ կրելու մեծագույն պատիվը։ Առավել արդյունավետ և որակյալ ուժում կարճ ժամանակահատվածում։ Ոմանց էլ դրթում են արմատները։ Այնուհանդերձ բժշկի մասնագիտությունը նախ և առաջ պատասխանատվություն է և նվիրում։ Ինչ որակ և մրցունակություն է ապահովում բժշկական կրթությունն այսօր և ինչ վարձատրություն են ստանում բժիշկներն ու կրտսեր բուժանձնակազմը։ Եղեք առողջ բժիշկ Մանուկյանի հետ, կիրակի ժամը 19-ին, երկրի եթերում։